Կարծում եմ հստակության, եթե ի նկատի ունեք մամուլի շրջանակներում, բնականաբար դրանից ավելի լավ ինձանից դուք եք տեղյակ։ Մնացյալ առումներով այդ հարցի առնչությամբ ոչ ես եմ թեկնածուներ առաջացրող, ոչ էլ նշանակող սուբյեկտը, կարծում եմ իրավասու սուբյեկտ չեմ։ Հարգելիներս, քանի որ չեմ համարում, որ այս հարցին համենայն դեպս այս փուլում պատասխանելը ոչ էթիկական տեսանկյունից, ի նկատի ունեմ մարդկային էթիկայի առումով, ոչ էլ մասնագիտական էթիկայի տեսանկյունից ճիշտ չէ, դրա համար հետևյալը պարզապես կասեմ, մի հիմնական ձևակերպում։ Ես համարում եմ, որ այս պահին ես այնտեղ եմ, որտեղ պետք է լինեմ, շատ մեծ պատասխանատվությամբ եւ հաճույքով կատարում եմ մարդու իրավունքների պաշտպանի առաքելությունը, այլ մեկնաբանություններ այս հարցի հետ կապված չեմ ունենալու։ Շատ կտուժի, եթե արդի դավերը մի ամիս նշանակի նախարար։ Կներեք, նորից ասացի, կխնդրեմ այս հարցերի վերաբերյալ այլ հարցադրումներ չտալ, որովհետեւ չեմ ունենալու որևէ այլ մեկնաբանություն։ Ավելի ճիշտ ըստ տեղեկության ձեր ընկերուհի Աննա Վարդապետյանն է ձեր թեկնածությունը, հա, այսպես ասենք, լոբինգ անում։ Նորից, քանի որ ընդհանրապես կորեկտ չեմ համարում այն ձևակերպումները եւ այն հարցադրումները, որոնց ձևաչափով տրվում են այս հարցերը, նորից ասացի, այս փուլում որևէ այլ մեկնաբանություն չունեմ, որևէ այլ փուլում, երբ համարեմ, որ ճիշտ է որևէ մեկնաբանություն տալը, հաստատ կունենաք։ Որպես իրավաբան դուք Արփի Դավոյանի հետ շփվել եք, վստահ եմ, ազգային ժողովում, որտեղ ես ֆավորիտ տեխնատոմ ոնց որ տեխնա չնայած երեք մերժել են ըստ ֆակտորի։ Դուք Արփի Դավոյանի իրավական գիտելիքները ինչպես եք գնահատում։ Նորից նույն ասածս կրկնեմ, այս հարցի վերաբերյալ, այլ մեկնաբանություններ այս փուլում չունեմ։ Եթե ունեք իմ մանդատի հետ կապված հարցեր, ուրախ կլինամ դրանց պատասխանել։ Զարիա 2 թե 3։ Ես այս հարցի վերաբերյալ մի քանի անգամ դիտարկումներ արել եմ, այո, բնականաբար ինձ պատասխան ուղարկել են, քանի որ պետական մարմինները պարտավոր են ներկայացնել տեղեկատվություն մարդու իրավունքների պաշտպանին, բայց այս հարցի հիմնական խնդիրը, որի վերաբերյալ խոսել եմ նախկինում եւ հիմա էլ կասեմ, այն է, որ գործ ունենք այս պահին ընթացող գործի քննության հետ քրեական վարույթի շրջանակներում եւ հետեւաբար այդ համատեքստում այստեղ հիմնական հարցը նախաքննական գաղտնիքին առնչվող հարցն է, որի վերաբերյալ տեղեկատվություն ինձ եւս փոխանցել է եւ ես հաղորդակցել եմ գործընկերների հետ, թե ներքին գործերի նախարարության, թե քնչական համապատասխան մարմնի, որ համարում եմ, որ հանրային վերահսկողության տեսանկյունից շատ կարեւոր կլինի, որպեսզի հանրությանը հասանելի դառնա այդ տեղեկատվությունը, երբ որ ունենամ այս հարցի վերաբերյալ արդյունքներ, բնականաբար բոլորին դրա վերաբերյալ կտեղեկացնեմ։ Թույլտվության խնդիրը այստեղ չկա, ստեղության տեղեկատվությունը ես ունեմ, այստեղ հիմնական խնդիրը նախաքննական գաղտնիքի հետ կապված հարցն է, որի հաղթահարման ես չեմ ուզում, կներեք հարգելի լրագրողներ, այս փուլում ես չեմ ուզում մեկնաբանալ գաղտնիքի խնդիրը։ Ես հիմա չեմ ուզում այդ խնդիրը մեկնաբանել, որովհետև ինքը մեր ուսումնասիրության շրջանակներում ընդգրկվող հարց է, քանի որ արդեն հաղորդակցությունը վարել եմ այդ մարմինների ղեկավարների հետ եւ հույս ունեմ, որ պատշաճ մակարդակով խնդիրը լուծում կստանա, այս փուլում հրապարակելու որևէ բան չունեմ, հենց լինի անպայման հրապարակային դասը։ Ինչ առաջացել ձեր եւ քաղաքապետարանի միջեւ։ Բախման մասին խոսք չի կարող լինել, անմիջապես կարող եմ արձանագրել, որ մարդու իրավունքների պաշտպանի կողմից կայացվել է քաղաքացիների իրավունքների խախտման հետ կապված որոշում։ Միանգամից արձանագրեմ բոլոր պետական մարմինների եւ նաեւ այլ գործիչների համար, որ մարդու իրավունքների պաշտպանի իրավասությունը եւ որոշումները մեկնաբանման ենթակա չեն։ Այստեղ խնդիրը կանոնը մարդու իրավունքների պաշտպանի հետ կապված կամ բազմաթիվ միջազգային փաստաթղթեր, որոնց համաձայն այդ որոշումները մեկնաբանման ենթակա չեն նաև իրավասությունը, որովհետև իրավասության տեսանկյունից միջազգային կարևոր չափանիշ է, որպեսզի բոլոր իրավունքները ենթակա լինեն մարդու իրավունքների պաշտպանի կողմից քննարկման։ Ես չգիտեմ, թե որ պետական մարմինը, որ գործիչը, որ իշխանության ճյուղը ինչ գիտի, թե չգիտի, ուզում եմ հատուկ արձանագրել, որ մինչ այժմ պետական իրավ
հավասում արմինների հետ, այս մասով որևէ խնդիր չենք ունեցել այն առումով, որ բավականին շատ են եղել մոնիթորինգային այցերը, քննադատական հրապարակումները, չի եղել այս առնչությամբ որևէ խնդրահարույց իրավիճակ, մի իրավիճակ ենք ունեցել, որը եղել է այդ իրավիճակը, կարծես թե այս փուլում հրապարակային տեսանկյունից որևէ խնդիր չունենք, այստեղ մի կարևոր բան էլի կուզենամ արձանագրել ուղղակի, որովհետև այս որոշման տեսանկյունից կարևոր է։ Այս որոշումը այն մասին չէ, որպեսզի հիմա ամեն մեկս նստի և սկսի քննարկել, թե որոշման շրջանակներում այս տողը կամ այս բառը ինչու է այդպես գրվել և ինչու է օրինակ կարող էր մեկի փոխարեն երկուս լինել կամ հիմնավորումը այսպես է, թե այնպես չէ, ոչ, այս որոշումը այն մասին է, որ քաղաքացիները, թե մեր քաղաքում, թե ընդհանրապես մեր երկրում պետք է իրենց անվտանգ զգան և իրենց իրավունքները պետք է պաշտպանված զգան և իրավիճակը չպետք է լինի այնպիսին, որ օրինակ լինեն ինչ-որ արտոնյալներ, ովքեր վստահ լինեն, որ օրինակ, հա, իրենց կողմից կատարված իրավունքների խախտումներ, այդ թվում քաղաքային միջավայրում կարող են ուշադրության չարժանանալ, բայց քաղաքացիների պարագայում մի շարք չափանիշների չպահպանմամբ տեղի ունենան տարատեսակ իրավիճակներ։ Հետևաբար, այս ամենը քաղաքացիների անվտանգությունը և արժանապատվությունը երաշխավորելու համար է։ Շնորհակալություն։